Հունական Սալոնիկն ու Աֆրոդիտեի կղզին արդեն ունեն իրենց հայկական էպիկոթը։ Եվրատեսիլ 2010-ի մեր մասնակիցը շարունակում է շրջագայությունը Եվրոպայում։ Ամենտեղ համերգներից ու ասուլիսներից բացի Եվան տնկում է հայկական խնձորի ծառ։ Ծիրանենի կունենա համաեվրոպական երգի փառատոնի մասնակից յուրաքանչյուր երգիր։ Երևանում են Եվրատեսիլ 2010-ի շոուի նկարահանողները։ Մրցույթի ժամանակ ամեն անգամ մասնակիցների ելույթներից առաջ եթերում հայտնվում են մի քանի վայրկյան տևողության փոլովակներ, որոնք ներկայացնում են տվյալ երկիրն ու մասնակցին։ Այսօր հաղթանակից զբոսայգում էին հավաքվել Եվրատեսիլ 2010-ի մեր մասնակցի Եվա Ռիվասի երկրպագուները։ Նկարահանման վայրն ընտրել է օպերատորը, նա եղել է Հանրապետության հրապարակում Կասկադում, բայց ամենից շատ այստեղն է հավանել։ What we're going to do is to show. Նկարահանման համար մեզ պետք է նկարել մի հուշարձան կամ վայր, որը շատ են սիրում այդ երկրի բնակիչները։ Տեղը պետք է բազմամարդ լիներ, բայց մենք չէինք սպասում, որ այդքան մարդ կգա։ Նկարահանումները շատ լավ են ընթանում։ Մինչ Երևանում ընթանում են նկարահանումները, Եվրատեսիլի մեր մասնակիցը շարունակում է իր պրոմո շրջագայությունը։ Նախորդ շաբաթ Եվան Հունաստանում էր, այստեղ մեր մասնակիցը հանդիպել է հունահայերի հետ։ Սալոնիկում նահանգապետի հետ հանդիպումից հետո նրանք տնկել են մեր երկի խորհրդանիշ համարվող առաջին ծիրանենին, որից հետո լրագրողների խնդրանքով Եվան կատարեց Apricot Stone-ը. Apricot Stone hidden in my hand, give them back to me from the motherland. Ես շատ ուրախ եմ, որ իմ շրջագայությունը սկսում եմ Հունաստանից։ Այստեղ տնկում ենք առաջին ծիրանենին։ Հուսով եմ, որ նրա պտուղները ամեն տարի կուրախացնեն Սալոնիկի բնակիչներին և նրանց կհիշեցնեն Հայաստանի մասին։ Երկչուհու հաջորդ կանգառը Աթենքն էր։ Այստեղ էլ Եվային ընդունել են մեծ ջերմությամբ, ինչպես Սալոնիկում, այնպես էլ Աթենքում երկչուհին Թաթայի հետ մասնակցել է համերգների։ Ես վստահ եմ, որ նա իր համերգային շրջագայության մեջ պիտի հավաքի ձեր բոլորի ձայները։ Մենք պիտի հաղթենք։ Չգիտեմ թե ուր ես եղել, ով է քեզ կրկել կուրկուրել, չեմ ուզում ես նորից քեզ սիրել։ Այս տարի Եվան Եվրատեսիլի միակ մասնակիցն է, որը նման մեծ պրոմոտուր է նախաձեռնել։ Հունաստանում Եվան եղել է բազմաթիվ հեռուստարադիո հաղորդումների հյուր։ Կիպրոս մեկնելուց առաջ այս տարվա մեր երկի դեսպանը Եվրոպայում ներկայացրել է Հունաստանի մասին իր տպավորությունները։ Հունաստանում ինձ ամեն ինչ շատ դուր եկավ, այստեղ ինձ շատերն են ճանաչում, երբեմն տպավորություն է, թե ես հուն երգչուհի եմ, որ երկար տարիներ երգում է այստեղ։ Հունաստանի համերգների ժամանակ ես ելույթ եմ ունեցել Թաթայի հետ, երգել եմ նաև Ծիրանի կորիզը, երգելու ընթացքում ինձ զայնացում էր նաև հանդիսատեսը, ինչը շատ ուրախալի էր ինձ համար։ Պրոմո շրջագայության երկրորդ երկիրը Կիպրոսն է։ Եվրատեսիլի մասնակցության բոլոր տարիների ընթացքում էլ Հայաստանն այս երկրից բարձր միավորներ է ստացել, այնպես որ չէր կարելի առիթը բաց թողնել ու չայցելել Աֆրոդիտեի կղզի, համերգ չունենալ և ծիրանենի չտնկել, առավել ևս, երբ այստեղ Եվային սպասողները շատ էին։ Եվան արդեն մի քանի հարցազրույց է ունեցել Կիպրոսյան տարբեր հեռուստալիքներով։ Նիկոսիայում կազմակերպել է համերգ։ Կիպրոսից հետո Եվրատեսիլի մեր մասնակցի ծրագրերը նույնպես շատ են։ Նա լինելու է Ռուսաստանում, Նիդերլանդներում, Բելգիայում և այլ երկրներում։ Տիգրան Դանիելյան, Արմեն Անդրեասյան, Հայլուր։